Առաջին Թեսաղոնիկեցիս թուղթը, առաջին գլուխ, առաջին 10 համարները պետք է ընթերցեմ, որ վերաբերվում է պատգամին։ Պողոսը, Սիղվանոսը և Տիմոթիոսը Հայր Աստծո և Տեր Իսուս Քրիստոսի մեջ գտնվող Թեսաղոնիկեցիների եկեղեցուն շնորհք և խաղաղություն լինի ձեզ մեր Հայր Աստծուց և Տեր Իսուս Քրիստոսից։ Միշտ գոհանում ենք Աստծուց բոլորիդ համար ձեզ մեր աղոթքներում հիշատակելով, Աստծո և մեր հոր առջև անդադար հիշելով ձեր հավատի գործը, սիրո աշխատանքը և մեր Տեր Իսուս Քրիստոսի հույսի համբերությունը։ Իմանալով, սիրելի եղբայրներ, ձեր ընտրությունն Աստծով, քանի որ մեր ավետարանը ոչ միայն խոսքով քարոզվեց, այլ նաև զորությամբ, Սուրբ Հոգով և կատարյալ համոզմունքով, ինչպես էլ դուք գիտեք, թե ինչպես ապրեցինք ձեր մեջ ձեզ համար, դուք էլ մեր և Տիրոջ հետևորդները դարձաք, խիստ նեղության մեջ խոսքը Սուրբ Հոգու ուրախությամբ ընդունելով, այնպես որ օրինակ հանդիսացաք Մակեդոնիայում և Աքայայում եղող բոլոր հավատացյալներին, որովհետև ոչ միայն խոսքը, Տիրոջը խոսքը ձեր միջոցով հայտարարվեց Մակեդոնիայում և Աքայայում, այլև Աստծո հանդեպ ունեցած ձեր հավատը ամեն տեղ տարածվեց, այնպես որ մենք կարիք չունենք որևէ բան ասելու, քանի որ հենց դրանք ցույց են տալիս մեր մասին, թե ինչպիսի մուտք ենք գործել ձեր մեջ և թե ինչպես դուք կուրքերից Աստծուն դարձակ կենթանի և ճշմարիտ Աստծուն ծառայելու և սպասելու նրա որդու վերադարձին երկնքից, ում նա հարուցանեց մերելներից, այսինքն Հիսուսին, որ փրկեց մեզ գալիք պարկությունից։ Ամեն։ Բարև ձեր բոլորին, Փառք կլավոր նոր դերոջանով հավաքվեցանք իր դան մեջ զինք բաշտելու, երկերով պարապանեցինք դերը, և վստահ որ ավում եք երկի պարը արդայդությունը մեզի խոսեցավ, մեզի թբավ, աննման սեր, որ մեզի համար Հիսուս մերավ։ Այս հատվածը, որ գարտացվեցավ, գնագարակրե Պողոս Սարաքյալի կրած թուղթը Թեսաղոնիկ եկեղեցին, որու մեջ կծծնե մենք փրկվածներս, հավատացյալներս, Աստծո կողմեն ընտրված, գանչված, աշխարհեն զատված, և ինչպես իրենք գուրքեր կբաշտեին, սատանայի իշխանության դակնեին, մեղքի քերության մեջ, ինչպես իրենք ազդակրվելով գրցան հավատքով ապրիլ, սիրով ապրիլ և ույսի ամբերությունով շարունակել։ Ասոնգալ հեթանոսներ էին, երբ առաքյալը Աստծո խոսքը իրենց Աստծուց, ինչպես իրենք դարձան եկեղեցիմը, դարձան ժողովուրդը, որ դերոջը ցերկերու մեջ գործածվեցան։ Ուրեմն մենք սերներ, որ հիմա հավաքված ենք, որպես հավատացյալներ, Աստված իր շնորհքով մեզ փրկած է, և իր շնորհքով փրկված լինելուն արդյունք մենք իր կողմեն գանչված ենք, ինք մեզ ընդրած է Տեր Իսուս Քրիստոսով և մեզ տրած է իր մարմնին մեջ։ Թեսաղոնիկ եկեղեցին երեք անգամներ այս նամակի մեջ Պողոս Սարաքյալ շուագատյուն գայտնե իրենց, որ ինչպես բադասխանեցին ավետարանին բատկամին, ինչպես իրենք իրենց մեղսարից կյանքեն գուրքերեն թարցան և Իսուսը որպես փրկիչ և դեր ընդունեցին։ Այս հատկություններ ունեցող եկեղեցին իդյալ եկեղեցի մներ, որը իրենց կյանքին պոպոխությամբ, իրենց մեջ կադարված դերոջը փրկակորության կործով իրենք Աստծո կողմեն ընդրյալ ժողովուրդ մնեին։ Եկեղեցի փարը սերներ, առաջին Թեսաղոնիկեցիս առաջին գլխուն, առաջինը մեջ կնշանակե
Ես եւ դուն դուրս կանչված ժողովուրդ մենք աշխարհեմ։ Եբ կգարտան կանչել եւ կանչված փարը Աստուծի մեջ, այդ ցույց կտա Աստվածային ընդրությունը։ Աստված դուրս կգանչե ժողովուրդ մը այս աշխարհեմ։ Անունը բիդի գարտամ Հովանու 17-րդ գլուխեն մի քանի համարներ, որ գհայտնե եւ գծծնե, թե ինչպես Աստված ինքը կանչե մեզ, մեզ բամը մեգը Աստծո ավիդենական ծրագրի մեջ Աստված մեզ կանչեց։ Հոս 2-րդ համարը 17-րդ գլխուն Հովանու ավետարան գսե, ինչպես իշխանություն դվիր ամեն մարմնի վրա, որ հավիտական կյանք դա այն ամենուն զոր իրեն դվիր։ Աստված Հիսուսով դվավ իրեն ըլլալու խորուրդը։ 6-րդ համար, քու անունըդ հայտնի է այն մարդոց, զորոնք աշխարհեն ինձ դվիր, քու գդեին ու ինձ դվիր զանոնք եւ անոնք ու խոսքդ բայեցին։ 9-րդ համար, ես անոնց համար գաղաչեմ, ոչ աշխարհի համար գաղաչեմ, հաբա անոնց համար, զորոնք դուն ինձ դվիր։ Մենք Քրիստոսի սեպականությունն ենք, մենք իր ցերկերու մեջն ենք։ Այս բոլոր համարները, որ դակավին բիդի գարտամ 17-րդ գլխու մեջ, գծծնե, որ Հիսուս գսե, անոնք որ դուն գանչեցիր ինձ դվիր, ես զանոնք բայեցի։ 11-րդ համար, եւ ես ալ աշխարհի մեջ չեմ, բայց անոնք մենք աշխարհի մեջ ենք, ու ես քեզի գուքամ, ով Սուրբ Հայր, քո անովդ բայց անոնք որ դուն ինձ դվիր, որպեսզի մեկը լան, մենք բավված ենք Քրիստոսի մեջ, իրեն պատկանին, ուրեմն ինք բաղողն է մեզ եւ առաջնորդողն է։ 12-րդ համար, քանի որ աշխարհի մեջ անոնց է դեի, ես կբայի զանու կոնովդ, զորոք որ դուն ինձ դվիր, ես բայեցի, եւ անոնցը մեկը չի գործվեցավ, միանտ այն գործության որդին, որպեսի քրվածը գադարվի։ 24-րդ համար, ով հայր, զանոնք որ դուն ինձ դվիր, գուսեմ որ ուր որ ես եմ, անոնք ալ ինձ դլան, որպեսի դեսեն իմ պարկս, զոր ինձ դվիր, վազի դուն զիս սիրեցիր աշխարի ըսկիսպեն առաջ։ Այս համարներում մեջ մենք կտեսնենք, որ աշխարհեն դուրս, աշխարհի խավարի իշխանությունը, մեղքի իշխանությունը ազատագրող Տեր Հիսուս Քրիստոս մեզ վստահություն կտա, որ այն գործը, որ մեր մեջ սկսավ, ինքը պիտի կատարի, ինքը իմ կյանքիս մեջ կապրի, իմ դժվարություններուս մեջ, իմ երբեմն թերացումներուս մեջ, իմ երբեմն սխալներուս մեջ, մեղքերուս մեջ, դագավին ինք, քանի որ Աստծո ընդրությամբ Տեր Հիսուս Քրիստոս ընդունեց ես եւ քեզ, եւ մենք իրեն պատկանինք, ուրեմն այդ պատկանության մեջ մենք կվստահենք, որ մենք Աստծո կողմեն ընդրված իր զավակներն ենք։ Նկատի առնենք գարկը հայտնի բացահայտ ճշմարտություններ Աստվածային ընդրության նկատմամբ Աստծո խոսքի մեջ։ 2-րդ դուխ Թեսաղոնիկեցիս 2-րդ գլուխ եւ գգարտամ 12-13 համարները։ 2-րդ դուխ Թեսաղոնիկեցիս 2-րդ գլուխ 12-13։ Բայց մեզի պետք է միշտ Աստծուս մեջ խոանալ ցեզի համար, դերոշմով սիրված եղբայրներ, վազի Աստված առաջվնե ցեզ ընդրեց փրկելու հոգին սրբվելով ու ճշմարտության հավատքով, 10-րդ համար, որով ցեզ կանչեց մեր ավդարնելով մեր Տեր Հիսուս Քրիստոսի փառքը ստանալու։ Փրկությունը սենել Աստծուս մով կսկսի, ըսկիսպեն Աստված կանչեց
Ընդրեց Հովանու 15-16-ի մեջ կսեպ, ոչ է թուք զիս ընդրեցիք, հաբա ես ձեզ ընդրեցի, Եփեսացիս 1-4-ի մեջ կսեպ, ինք հայրը ձեզ ընդրեց իր մեջ, անով, Քրիստոսով աշխարի սկիզբեն առաջ, ամբողջ փրկության ծրագիրը ձնած է Աստծո սրդի մեջ, ամբողջ փրկության ծրագիրը ձնած է Աստծո սրդի մեջ, եւ դեզերքին ստեղծվել են գազմեն առաջ նույնիսկ։ Փրկությունը սեներ, ուրեմն գարնչակցի, քորձ ունի Աստծո սիրույն հետ, այսօր շատ սիրույն մասին երկվեցավ, շուագան եմ ռայր եղբեր, ով է ես, ով է երդուն, ինգած մեղավորներ, այս տեսանի եգեցի հավատացյաները գուրքերու բաշտող, Աստուզ մեհերու այդ կյանքի մեջ, Աստուզ սեր հասավ, դեր Իսուս Քրիստոս Աստուզ սեր հայտնեց, եվ անոնք գրծան սուրպեր գոչվիլ, սելի եղբայրներ գոչվիլ, քանի որ անոնք Աստծո կողմեն սիրված էին։ Ռոմեացի 5-րդ գլուխ 8-րդ համարը գսե, սակայն Աստված իր սերը զորմեր վրա ուներ, հայտնեց, երբ դեռ մեղավոր էինք, Քրիստոս մեզ համար մերավ։ Աստծո սերը սերներ քողքոթան գարերի դարձուց, եւ ոն Իսուս Քրիստոս ինձ եւ քեզ համար անցյալ շաբաթ այդ սուրբ սեղանին մասնակցեցանք, մեղքերով անցանքներով մեջ մեռած էինք, Քրիստոս մեզ համար մեռավ, մահվան պատիժ իր վրա առավ, որպեսզի մենք իր մով հավիտական կյանք եւ փրկություն ստանանք։ Ուրեմն փրկությունը գարնչակցի հավատքի հետ, գարտացինք սեր, հավատք եւ հույս, հավատքի հետ գարնչակցի, վազի մենք շնորհքով փրկված ենք, ոչ թե մեր գործերեն, հավատքի միջոցով։ Ուրեմն փրկությունը հիմա բիդսեմ առնչագից է երրորդության հետ։ Երբեմն երբ կտեսնեմ այդ Եհովայի վկաները, թշմախտաբար հոսա կտեսնեմ, Ֆրանսիայի մեջ երբ կտեսնեմ երիտասարդներ ժամերով կգենան, հույրեր իրենց առումով, գիներ, մարդիկ, օդը բաղգրլա կարևոր չէ, օդը դակգրլա կարևոր չէ, անգյումը գեցած են, ոչ երրորդության գավադան, ոչ ուսիսու պրկակորստյան գավադան, եւ մարդիկը թեպի խավարի, թեպի թշողքի առաջնորդող վիճակի գդանին, երբ կանցնիմ ասան գնայիմ, հայրենիքի մեջ անուկ միտի թնեն ասիգա, հոսալ բիդի խոսին, սեներ երրորդության քաղապարը երբ որ կմերժվի, քանի որ ես եւ դու փրկվեցանք եւ երրորդությունը մեզի հետ ամեն մեկուս հետ գործ ուներ, երբ կարտանք այս թուղթը, Երևան գերլա երրորդության վարդավետությունը, ասոնք ոչ իստամներ գնան ասկնալ, ոչ ալիովայի վկաները, ոչ անոնք, որոնք չեն հավատար, որ մեկ Աստված ունինք, մեկ Աստված երրորդության մեջ, որը մեզի գործագից եղավ, որպես մենք մեղքի վիճակեն, ատամական մեղքի բնութենեն ազդակրվելով, դեր Աստծո հավիրական ծրագրի մեջ փրկվելով իր զավակներ թարնանք։ Ինչ կվերապեր ուրեմն հայր Աստծո, ես եւ դու փրկվեցանք, ինք Քրիստոսի մեջ զիս եւ քեզ ընդրեց աշխարի սկիզբեն առաջ, ասիկա ես ա չեմ գնար հասկնալ, ոչ մեկ աստվածապան չի գնար հասկնալ, ինչ ասել է, որ Աստված իր ավիրական ծրագրի մեջ ես եւ դու չի զնաց, ինք մեզ ընդրած է, հայր Աստված ինք ընդրեց։ Ինչ կվերապերի որդի Աստծո, դեր Իսուս Քրիստոսի, ես եւ դու փրկվեցանք, երբ ինք ինձ համար Աստծո սեր հայտնելով խաչին վրա մեռավ, մեղքին պատիժը վրան առավ, եւ ես այդ արյան միջոցով, երբ խոստվանեցար մեղքերու թողությունը ստացանք։ Ինչ կվերապերի Սուրբ Հոգուն, Սուրբ Հոգի Աստծո, ինք զիս եւ քեզ համոզեց,
Սրբոքին ամոզեց, երբ լսեցինք Աստծո խոսքը, Աստծո պատգամը, եւ վստահեցանք, ընդունեցինք Դեր Իսուս Քրիստոսը, այդ րոպեին Հայր Աստված ընդրեց, որդին հոժարեցավ խաչի վրա իմ եւ քուդեղդ մերնելու, Սրբոքին այդ խոսքին համոզումը ինձ եւ քեզի դալով, մենք փրկության ծրագրի մեջ մտանք եւ դարձանք Աստծո զավակները իր թագավորության մեջ։ Փառք տանք սերներ, ամենից որ նստած ենք, ով էի ես, ով էի իրդուն, եւ Աստված իր հավիտական ծրագրի մեջ ընդրեց, Հիսուսը ղրգեց, Սուրբ Օքին Հիսուսի երկինք երտալ համբարձանին երկ, Սուրբ Օքին ղրգեց, եւ այդ Սուրբ Օքին այսօր գործի, երբ գաղութենք մենք մեր սերներու փրկության համար, երբ միշտ պետք է աղոթեմ եւ աղոթենք, որ Սուրբ Օքին ամոզե, անոնք ճշմարտները գիտեն, իրենց ծնողները հավատացյալներ եղած են, դարերով աղոթած են, հիմա երկինքն են, բայց ստագավին իրենց արդարության կվստահին, կամ հավատացյալուն գնային եւ անոնց կյանքի մեջ ուզեն սխալներ կամ վիճակներ դեսնել, որ իրենց իրենք անոնց հետ բախտադրով մենք ավելի լավ ենք, մենք պետք չունինք, եւ անանգով դեպի ավերգան գորուստ երթան, անոնց համար գաղոթենք ամեն օր։ Եվ եթե սերներ ունիք, սերներ ձեր ընտանիքի մեջ, ձեր բարեկաներու մեջ, որ դագավին այդ շորքին չեն արժանացած, հավատքով գնանք, քանի որ փրկությունը կյանք կփոխե։ Եվ գարտացիք ճրաճ, Թեսաղոնիկեցիները դարձան այդ բոլոր ճամփաներեն, որ իրենք երթային, եւ դեր Աստվածը, դեր Իսուսը բաշտերու սկսան։ Բողոս Սարակյալ սեներ դեսավ այդ Թեսաղոնի հավատացիներուն կյանքի մեջ եղած փոփոխությունը, անոնք որ Աստված կփրկե, կընտրե, լման կփոխե։ Այս սեր չէ, որ մենք գադարյալ գլանք, բայց անոնք որոնք կդիրանան, գունենան այս նոր կյանքի փորձառությունը, չի գրնար բահվին նոր կյանքը։ Մարդիկ, որոնք պատմության մեջ եղած են, որոնք եղած են ոչնչակորզներ թերևս, կողեր եւ իրենց թաղերու մեջ թերևս սարսափացնող ժողովուրդ, բայց երբ փրկված են, Աստծո քարնուկները դարձած են, կյանքերնի փոխված է, Փերանի բոլոր հայուհանք ելար, եւ թերևս միշտ գրվազան, միշտ վրեժ առնող, բայց իրենց կյանքի փոխվել են իդ, ուրեմն նոր կյանքը Հիսուսով, չի բահվիր, գարդ հայդվի, եկեղեցին ուրեմն պետք է որ գացումած լա, ընդրված անցերը, բոլորոնց մեր, որոնք բրգված են Դեր Իսուս Քրիստոսի արյա միջոցով եւ Աստծո շնորհքովը։ Երկրորդ բան, որ գտեսենք ընդրված ժողովուրդեին, ուրեմն ադոր որպես արդյունք օրինակելի ժողովուրդ մնային։ Գարտացի 5-7 համարի մեջ հրար եղբայր գարտաց, հոն դեսանք, որ ինչպես Աստծո կյանքերը փոխվելով օրինակելի դարձան։ Եղես որ սկսմավորտներ իվեր, ադոր ծագումներ իվեր, այս եկեղեցին նկատմամբ Թեսաղոնիկեցիներով բոսարակյալ անոնց նայեցավ, երբ իրենց կնայեր, սիրտը ուրախությամբ կլեցվեր, երախտագիտությամբ կլեցվեր, որպես հավատացյալներ անոնք գոչված էին Քրիստոսի զավակները, փրկված էին, իրենց կյանքերը փոխված էր։ Այսօր թող երբ որ գտիդեմ մարդիկ մեզ, թող մեր մեջ տեսնեմ Աստծո ներկայությունը, եւ առաքյալ ինչպես փառք ու դա, եւ գուրախանա, թող սիրներ, մենք երբ իրարու կյանքերը կտեսնենք, ես կտեսեմ ձեր կյանքը, դուք կտեսեք իմ կյանքս, այնպես մուս շատ ունեմ ես եւ թուն, որ մենք իրարու տեսած ադենիս, մեր թեմքին արդայության մեջ, մեր քալվածքի մեջ, մեր խոսվածքի մեջ, իրարու քաչալերությունը լան, որպեսի մարդիկ այդ մեր կյանքի մեջ դեսնված Աստված ով վերին վկայ է։
Ինչպես Մողոս վկայեց, ուրախությամբ լեցվեցավ, երախտագիտությամբ լեցվեցավ, երբ լեցավ, ինչպես այս ավետարանը ընդունելով իրենց կյանքերը փոխվեցան, օրինակ էին այս ծավալը իրենց կյանքով, իրենց բոլոր վիճակներում մեջ, մի կարծեք որ թյուրին կանցնեին, կալացվեին այս եղբայրները քույրերը, իրենց ընտանիքներեն կալացվեին, իրենց ծրացիներեն կալացվեին, ամբողջ իրենց ծեմեին, որ ինչպես ասում ծկեցին և կացին և Իսուսի աշակերտներ դարձան, անուն խոսքը ընդունեցին, խոսքը սիրներ, միշտ կսենք հոգի և կյանք է, այս խոսքի մեջն է, որ այս խոսքը զիս գծևավոր է, իմ սխալներս ինձի գծցնե, այս խոսքը ինձի գանդիմանե, այս խոսքը ինձի ճշմարության գարաճնորդ է, այս խոսքը երբ Սուրբ Հոգին իմ կյանքիս մեջ եմ ու կյանքիդ մեջ կործելով, այն ադեն ավետարանը, երբ որ կհասնի մեկումը, այդ ավետարանը իր զորությունով կկործե իրենց մեջ։ Սուրբ Հոգին կործեց խոսքը մեծ զորությամբ, և Թեսաղոնիկի եկեղեցի ավետարանները ընդունեցին, սիրով ընդունեցին, հավատքով ընդունեցին, հույսով սպասելով ապրեցան և օրինակ եղան։ Իրենք երբեք չի գործընծուցին այդ չերմ, դակ, փակփակով վարված Աստծո խոսքին ճշմարտությունները, և անոնք նույնիսկ Քրիստոսի համար չարչարվեցան։ Սիրելի ավետարանցիներս, գամ իրար կքաչալերենք, գամ իրար կհուսադեցնենք, որչապես զգույշ պետք ելնանք։ Այսօր մենք խաղաղության մեջ կապրինք, հանգիստ եկեղեցի կուկանք, կվկայենք, կխոսինք մեր կյանքով, մեր խոսքով, բայց դեռ այս շաբաթ ամեն օր հավատացյալներ կան, որոնք դրոջ համար կմարտիրոսվին։ Երիտասարդ հովիվը այս շաբաթ իր ընտանիքին առջև, զավակներուն դիկնոջ առջև զինքը սպանեցին։ Ճիշտ այդ վիճակի մեջ էր Աստծո եկեղեցին, բայց Մողոս Սարակյալ փառք կուտարած իրենց համար, որ նույնիսկ այդ հարազանքներու մեջ, շաշանքներու մեջ իրենց հավատքը, իրենց սերը, իրենց ապագայի հույսը պահելով գրնային գենալ, գրնային ապրիլ, ուրախությունով ապրիլ, նեղություններու մեջ քաչացրդելով ապրիլ, և ադոր վրան է, որ Թեսաղոնի եկեղեցին օրինակելի էր, քաղնիկը կգտնվեր իրենց հավատքին և իրենց սիրույն մեջ։ Երորդ, այս օրինակելի հավատացյալները Աստծո կողմեն գանչված, ընդրված, քրիստոսյանով փրկված խանդավառ ժողովուրդ էին։ Ութերորդ համարի մեջ կարդացինք, իրենք խանդավառ էին, իրենց հավատքի քորզը և սիրո աշխատությունը զիրենք թարցուց, ավետարանը բաժնեցող ժողովուրդ։ Սերն ամեն մեկս ավետարանին ճշմարտությունը բաժնեցելու կանչված ենք։ Որչապ ուրախ եմ, որ հոս ճամբարներ և առիթ ունեցանք այս շաբաթ ելնելու Սիրիայի ճամբարներուն, և տեսանք անտեղի բոլոր բադանիները, բադանուիները, տեսանք անոնք ինչպես Աստծո ճշմարտությունները իրենց կփոխանցվի, տեսանք ինչպես անտեղը ընտանիքները կուքան, որտերևս իրենք միայն այդ իրենց սորվածները պիտի երթան և իրենց ընտանիքների մեջ պիտի բատմեն, բատմենք Հիսուսի համար, բատմեն Հիսուսի երազը կյանքիդ մեջ, մի ամչնար, ով որ տեսնես Սուրբ Հոգին առաջնորդությամբ, ադոր իմաստությամբ, երբ որ այդ սիրո աշխատանքը, հավատքի քորձը կտեսնվի մեր կյանքի մեջ, մենք այնադեն ավետարանը բաժնակցող ժողովուրդ կլինենք մեր կյանքով և մեր խոսքով։ Պատասխանությունը և այդ առաջնորդումը, որ ունինք, կործացենք, փոխանցենք փրկության պատգամը մեր աշխարհի մեջ ապրող մեր սիրելի բարեկամներուն, հայաստանյան խոսմով, ասկայողներուն,
թերացիներուն, քեզ հետ աշխատողներուն, ճամփան որու որ գան տիպիս, որու որ գտեսնես, թողատ երանտը իմ և քու մեջըդ, թարցնե մեզ ավիլերանին հավատքի, քործը և սիրո աշխատույուն տեսնող, աբակայի հույսով ապրող, երջանի հույսով ապրող ինձ և քեզի, որպեսի երթանք և բաժնեցինք Աստծո խոսքը. Նոր կդրկանի եկեղեցիները, բոլորը ամեն հավատացերու պազմությունը իրարու հետ քորձագից էին, փարիլուրը բաժնեցելու ամեն միջոցներով, անսական շփումով, վկայությամբ և խոսքով, ուրեմն փրկությունը Աստծո կործն է, բայց ինք Աստված քեզ և ինձի պետք ունի, որպեսի քործած է զիս և քեզ, որպես այդ փարիլուրը փոխանցենք։ Չորրորդ և վերջինը ինեն դասը համարներում մեջ կտեսնենք, ասոնք սպասող, ագնգալող ժողովուրդ մնեին։ Այս օրերում մեջ, այս գիրքը երբ որ գրվեցավ 2000 տարիներ անցած, այսօր որ չափավերի կտեսնենք, աշխարհի վիճակը սիրեներ, եթե լուրերուն գետևինք, եթե Միդյան գտեսնենք, աշխարհի առաջնորդները շվարած են, մարդիկ, որոնք մեծ անուն ունին, հսկա երկիրներ կկառավարեն, շվարած են, և Աստծո ամբողջ խոսքի մեջ գրված մարգարեություններուն այս վերջին օրերում մեջ կապրենք, ասոնք ուրեմն սպասող ժողովուրդ են, իրենց հավատքի քործը, իրենց հույսի համբերությունը զիրենք դարձած էր, ագնգալող, սպասող, թիդելով, նայելով Տեր Իսուս Քրիստոսի քալուն։ Աս երկին պարերը ինձի մանգութենը սիվեր գխոսի, գսպասենք մենք Տեր Իսուս Քրիստոսի, անոր երկրորդ քալստյան, արավոտյան արշալույսին, օդի մեջ ամբերուն վրան, ասոն գերքեին, ցեղասպանությունը նեկած, ոչ գանա հանքիս դուներու մեջ էի մեզ մասերը, այսպես որբանոցներու մեզ թրված դուներու մեջ կաբրեին, անոնց հավաքված դեղի մեջ չուրը գանցներ, ոչ ասանք երթիկ կար, բայց Աստծո հոգիով լեցված հավատացյալներ էին, որոնք երկբոր գերքեին, աչքերնեն, արցունք ու կար, երկինք վեր նայելով գերքեին, գսպասենք, սպասող ժողովուրդ, մենք այդ ագնգարույց սպասումով գենանք, ես չի ծկեմ թու մի ծկեր, որ աշխարհի հոգսերը, վիճակները, դժվարությունները, նեղությունները ձիս և քեզ շատ անձնասեր դարձելով մենք մեզի միանայինք, հապա մեր աչքերը վեր վերցնենք, քանի որ Քրիստոսի կարուսը շատ մոտ է, ոյ մեկ ադեմ պիտի կա, երբ որ այդպես կլանք, այդ երջանիկ հույսով գաբրիմ և գաբրինք, դասերորդ համարը մեջ գսե, սպասել պարը, այս սպարը գսպասե, գնշանակե, սպասել մեկումը համբերությամբ, որչապ դժվար է պրեմն, չէ, համբերությունով սպասել, մեկում գսպասել ժամատուն դված է քեզ հետ, և ժամնակը գնայցոր, հինք ռոբե անցավ, դաս ռոբե անցավ, ինչ կրլագոր, համբերությունով սպասելը, վստահությամբ սպասելը, և ագնգալությունով սպասելը, ուրեմն ես պետք ունիմ ադոր սերներ, գխոստվանիմ, ես պետք ունիմ, որ գյանքի փոլոր բարականերու մեջ, ադիկա իմ վրաս քու վրա չասե, որ այդ համբերությունով սպասելու մեջ ագնգալությունը և վստահությունով Հիսուս պիտի կա, ինք խոստացավ, ես կերտամ, ձեզ համար դեղ կպատրաստեմ, նորեն կուկամ և ձեզ քովս կառնեմ, այս հավատքով երբ որ ես կսպասեմ, այն ադեն հավատացյալները կսպասենք Տեր Հիսուս Քրիստոսի, քանի որ ինքան նորեն պիտի կա, մենք կսպասենք փրկչին, մենք կսպասենք մեր մարմիններուն ազատության, արդարության հույսին, և Հիսուս մի դիվերատարնա մեզի պարավոր մարմին միտակցնե,
Մենք իրեն մեզ պիտի ելնանք։ Եկեղեցին կսպասե Հիսուսի վերադարձին։ Այս մեկը սեներ հիանալի մխիթարություն է, երբ ծավերու մեջ ենք, երբ դարաբանքի մեջ ենք, եւ երբ պետք ունի քաչալերության, նաեւ Աստծո հաջող յանքը ապրելու, թող դերը ինձ եւ քեզի այս սպասելու մեջ, համբերությունով սպասելով, սպասենք իր երկրորդ քարուստին։ Եթե ես եւ դու այս հոգևոր հատկանիշներ ունինք, իմ յանքս պիտի փոխվի, քո յանքդ պիտի փոխվի, մեր եկեղեցին պիտի լինան, ինչ որ Աստված գուզե, որ անոնք լինան։ Այսօր արդյունք պիտի լինա, գարո պիտի լինանք հոգիները Քրիստոսի առաջնորդելու և զանոնք Քրիստոսի շահելու։ Եվ դեր պիտի փառավորվի մեր յանքերու մեջ, մեր անձնական յանքերու մեջ, մեր ընտանիքներու մեջ։ Քիչա ջեղբայրը հիշեց այդ երկողներուն համար, որ երջողոպին հետ երկեն իրենց աղջիկները, ծավակները, մենք բզիկներ ունինք, չէ՞, ամեն մեկս, հիմա մենք թորնիկներ արունինք, հատոնք ամեն մեկ հոգիներ են, և ես ուրախ եմ, որ գտեսնեմ այսօր ընտանիքներ, որ իրենց ծավակներով գուքան։ Այդ ծավակներուն ես և դու թեթ պետք երլանք, ես և դու անոնց մեր յանքով, խոսքով պետք է խոսինք, որպեսի անոնք Քրիստոսը հիմա կմնե ճանչնան։ Ինչ գեղեցիկ բան է, մեր եղբայրության առաջնորդը Աբրահամ եղբայր Սեֆերյան ցեղասպանության սպանթեն ելած, երբ որ Սուրիայ գան Հելեբ, 7 տարեկան էր գսե, երբ լսեցի, դեր իմ հոգի աչքերը բացավ, և ատկի վերջ ադուր որպես կյանք, եթե այսօր եղբայրության եկեղեցիներ կան, այդ ադենհոն Հելեբի մեջ 100 տարին անցավ, եղած հիմնված եկեղեցերուն արդյունքն է։ Ուրեմն ամեն մեկս մենք պետք ունինք, մեր վկայություն մեր մեջ չի պահենք։ Հիմա դերոջ շնորհքով մկրտողներու համար հայտարարվեցավ, և ուրախ եմ անոնք, որոնք եկան, որ քիտնամոր այդ մկրության խորհուրդը ինչ խորհուրդ է, ինչու համար կմկրտվինք, ինչու համար պիտի քանք, քանի որ դերոջ խոսքը պիտի կատարվի մեր կյանքերու մեջ, և երբ որ այդպես կլանք, այն ադեմ ամեն մեկ հավատացյալ, ընտրված, վերստին ծնած, օրինակելի, Հիսուսի նայելով, անոր օրինակով քալելով, խանդավառ լալով, բաժնեցելով ավետարանը ուրիշներուն, ակնկալույց սպասելով դեր Հիսուս Քրիստոսին, որ պիտի հայտնվի, դերը ձիս և մեզ ման մեկը, մեր եկեղեցին, Քրիստոսի եկեղեցին աշխարհի տարածքին, շատ արդակ եղբայր աղոթքի մեջ ասավ, բոլոր անոնք, որոնք դեր Հիսուս Քրիստոսը ճանչնալով, իրենք որպես բրգիչ ընդունելով, կբաշտեն դերը իրենց գտնված բոլոր վայրերու մեջ, Հայաստան կամ Սփյուռք և բոլոր դեղերու մեջ, կոնե մեր հայ եկեղեցիները հոգևոր, աշխատի աշխին, լեցուն ցերքերով զինք թիմավորելու պատրաստ լինանք, գադարելով ինչ-որ դերը ինձ մեև քեզ մեկ ուզե, և Քրիստոսի մարմինը եկեղեցին ընենք և ըլլանք, որ դերոջ մե լսենք Աբրիս, բարի ու հավատարիմ ձեռա, դուն որ քիչ բանի մեջ հավատարիմ եղար, քեզ շատ բաներու վրա պիտի կեցնեմ։